ծնողը բոլոր միջոցներով փորձում է պատժել իր երեխային, զրկել նյութական աջակցությունից, ավտոմեքենայից, երբեմն, այո, կան դեպքեր տնից վռնդելու, ընդունելով դա որպես պատժման միջոց, հա, բայց իրականում ըստ ձեզ այդ մարդը ավելի շատ օգնության կարիք չունի, չպետք է դիմել բժշկին ու օգնել մարդուն բուժվել, վերականգնվել, որովհետև այդպես ավելի ոնց որ թե խթանում ենք այդ վիճակը։ Բժշկական հաստատություններ դիմել, ընդհանրապես հայ ժողովրդի մեջ բժշկին դիմել են, որ ասում են միջև բանը չի հասնում ոսկորին, չէ, չի դիմում։ Դե կախվածությունների դեպքում դա ավելի արտահայտված է իրականում, որովհետև մեր հասարակությունում դեռևս կան այդ կարծրատիպերը, որ թաքցնելու, հա, չէ, չհանրայնացնելու խնդիրը, հարևանը չտեսնի, չիմանա, կամ ընկերական շրջապատը չիմանա, որ օրինակ կախվածության բուժման ազգային կենտրոնում տվյալ մարդը բուժվել է կամ բուժվում է այդ ընթացքում, ու դա շատ վատ է իրականում։ Չնայած վերջին շրջանում իհարկե մի քիչ փոփոխություններ եղել են այս առումով, բայց մեկը մենք չենք հասել այն իդեալական վիճակին, երբ որ մարդը խնդիր ունենալու դեպքում հանգիստ կարա դիմի։